ահացային ոսկորիցույի մարմից է, սակին պիտի կոչվի, որովհետև իր ամուսնու ծառնվեց, և երկուսը մեկ մարմին պիտի լինեն, հետևաբար Աստծո միացրածը մարդիկ թող չբաժանեն։ Հեսացու համաձայն եք, որ Գոհար Պետրոսյանը դառնա ձեր օրինական կինը։ Այո։ Հարգելի հարսնացու, համաձայն եք, որ Ռոմե Հարությունյանը դառնա ձեր օրինական ամուսինը։ Այո։ Համաձայն, Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի հայտարարում եմ ձեզ օրինական ամուսիններ։ Շնորհավոր ձեզ, թագնո, պսակը։